Նախկին նախագահ Հայաստան դաշինքի ընտրական ցուցակը գլխավորող Ռոբերտ Քոչարյանը չի վերցնի պատգամավորական մանդատը, ինչպես 2021-ի ընտրություններում Ազատությանը փոխանցեց ընդդիմադիր դաշինքի պատգամավորի թեկնածու Ագնեսա Խամոյանը։ Իսկ ցուցակում ընդգրկված հաջորդ 12 թեկնածուները կվերցնեն մանդատները։ Այս տեղեկությունն էլ հայտնեց Դաշնակցության գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը, որը ցուցակի երկրորդ համարն է։ Ինքնաբացարկի որոշում որևէ մեկի մասով չունենք։ 12 հոգանոց նոր խմբակցության գերակշիռ մասը 10 անդամները, 8-րդ գումարման պատգամավորներ են։ Նրանց թվում է նաև Ռոբերտ Քոչարյանի կրտսեր որդին Լևոն Քոչարյանը եւս կլինի հաջորդ խորհրդարանում։ Նորեկները Էջմիածնի ավականու անդամ Սևակ Խաչատրյանն ու Երևանի ավականու ընդդիմադիր Մայր Հայաստան խմբակցությունից Մեսրոպ Մանուկյանն են։ Մենք իշխանությունը վերցնելու ենք։ Չնայած Սամվել Կարապետյանը հայտարարել էր, որ պատրաստ չէ ընդդիմության լիդերի կարգավիճակին, 29 մանդատ ստացած Ուժեղ Հայաստանը եւս խորհրդարան գնալու որոշում կայացրեց։ Հաջորդ խորհրդարանի ընդդիմադիր ամենամեծ ուժը սակայն չի շտապում իր կազմը հրապարակել։ Ուժեղ Հայաստանի ցուցակի ոչ անցողիկ տեղերի 105 թեկնածուների ինքնաբացարկի մասին ԿԸՀ-ն հայտնել է։ Առաջին 29 թեկնածուներից միայն մեկն է մանդատից հրաժարվելու մասին հայտնել՝ Արթուր Դանիելյանը։ Թեկնածուներից Էդգար Ղազարյանն էր միայն նրա որոշումից տեղյակ։ Ցուցակի առաջի 29 համարից թե ովքեր կներկայացնեն ինքնաբացարկի դիմումներ, եթե կներկայացնեն, դա արդեն անհատական որոշումների տիրույթում է, այլ ոչ թե քաղաքական։ Ինչ օրակարգով են ընդդիմադիրները գնում ազգային ժողով։ Այս քաղաքական օրակարգը Նիկոլ Փաշինյանին եւ իր խմբակին իշխանությունից հեռացնելն է։ Մենք այդ օրակարգով ենք մասնակցել ընտրություններին, ստացել ենք ժողովրդի վստահությունը, մեզնից գողացվել են քվեներ եւ մեզ հաջողվել է մի մասը ստանալ մեր քվեների եւ այդ մասը պարտավորությունը կատարելու մեր պարտականությունները, մեր խոստումները ընտրողների առջեւ։ Թե Սամվել Կարապետյանի Ուժեղ Հայաստանը, թե Ռոբերտ Քոչարյանի առաջնորդած Հայաստանը Փաշինյանի վարչախմբի հեռացման հարց են բարձրացնում։ Առնվազն 1 տարի անվստահության գործընթաց օրենքով չի կարելի նախաձեռնել։ Իսկ դրանից հետո ընդդիմադիր երկու խմբակցության ձայները միասին չի բավականացնում հարցն օրակարգ բերելու համար։ Իշխան Սաղաթելյանը կարծում է նոր մարտահրավերներ են Հայաստանին սպասում։ Դրանց դեմը կարծում է խորհրդարան գնալով կարելի է առնել, չգնալը ավելի թեթև եւ անպատասխանատու ճանապարհ է համարում։ Նույն դաշնակցությունը խորհրդարանական ուժեր Արցախն Ադրբեջանի կազմում ճանաչելու օրերին։ Նրանց նախաձեռնած բողոքի տարբեր գործողություններ, ինչպես հայտնի է, իշխանափոխության չհանգեցրին։ Փաշինյանը թե 2021-ին, թե այս տարի մնաց իշխանության։ Իշխան Սաղաթելյանի խոսքով իրենց գործիքակազմում նաև փողոցային պայքարն է լինելու։ Իշխանությունը փորձելու Ադրբեջանի պահանջով առաջկային փոխի սահմանադրություն։ Մենք պետք է կարողանանք բոլոր հնարավոր քայլերով սրա դիմացը առնել։ Այս իշխանությունը գնալու է նոր զիջումների։ Հայաստանի ինքնիշխան տարածքից նոր տարածքները հանձնելու Ադրբեջանին։ Սահմանազատման, սահմանագծման անվան տակ կամ մինչև այդ անկլավների անվան տակ երկիրը կանգնեցնելու է նոր անվտանգային լրջագույն խնդրի առջև։ Սաղաթելյանը պնդում էր քննարկում են երկու ընդդիմադիր ուժերով համագործակցված քայլերը։ Առանց մանրամասների մեջ մտնելու չհերքեց, որ Ռոբերտ Քոչարյանն ու Սամվել Կարապետյանը եւս հանդիպել են։ Կապ կա, աննորմալ կլիներ, եթե այդ կապը չլիներ։ Քննարկումներ կա, շփումներ կա տարբեր մակարդակներով։ Ինչ վերաբերում է պաշտոններում առաջադրումներին, օրենքով ազգային ժողովի 1 փոխխոսնակի թեկնածուին կարող է առաջադրել միայն ընդդիմադիր խմբակցությունը։ Ուժեղ Հայաստանը կառաջադրի թե ոչ, Էդգար Ղազարյանն ասաց, կորոշեն խմբակցության ձևավորումից հետո։ Քաղաքական որոշում չունեն նաև հանձնաժողովների նախագահների թեկնածուներ կառաջադրեն թե ոչ։ Մերը ԿՊ չի էլի, որ դեռ ազգային ժողովը չձևավորված վարչության նիստերով սկսեն պաշտոնների բաշխում անել։ Իշխան Սաղաթելյանի խոսքով, եթե Ուժեղ Հայաստանն առաջադրի փոխոսնակի թեկնածու կպաշտպանեն։ Երկու ընդդիմադիր ուժերով համագործակցելու ենք։ Քոչարյանի առաջնորդած ուժը եւս դեռ չի որոշել։ Երբ իրենք հնարավորություն ունենան հանձնաժողովի նախագահի թեկնածու առաջադրել, ընդհանրապես կառաջադրեն թե ոչ, թե քանի հանձնաժողով կունենա հաջորդ ազգային ժողովը, պարզ կդառնա օգոստոսի 2-ին մեկնարկող առաջին նստաշրջանի ընթացքում։ Դրանից հետո էլ կհաշվարկվի իշխանությունն ու ընդդիմությունը հանձնաժողովի քանի նախագահի թեկնածու կարող են առաջադրել։ Այստեղ շատ էական հարցեր է, եթե այդ հանձնաժողովի նախագահան պետք է իրենց սրտի ուզած հանձնաժողովի նախագահան ձգտեն կամ մեր թիմակիցների միջև տարբերություն դնեն, դա խնդիր է։ Թե ովքեր կղեկավարեն ընդդիմադիր խմբակցությունները, անուններ ոչ Սաղաթելյանը, ոչ Ղազարյանը չտվեցին, ասացին
Որոշումը մանդատների բաշխումից հետո կհանրայնացնեն։ Իսկ բոլոր նրանք, ովքեր այս տարիների կամ ամիսների ընթացքում իրենց լեզվին ազատություն են տվել եւ հատել են մարդկային պարկեշտության բոլոր սահմանները, այն նրանց մենք առանձնահատուկ ողջավորությամբ ենք սպասում ազգային ժողովում եւ քաղաքականապես ոչնչացնելու ենք։ Խորհրդանում 64 մանդատ ստացած իշխող քաղաքացիական պայմանագրում չեն թաքցնում, սպասում են ընդդիմության հետ հանդիպմանը։ Հաջորդ ազգային ժողովի կազմը կենտրոնական ընտրական հանձնաժողովը կհայտարարի առաջիկա 3 շաբթի ինքնաբացարկ հայտնելու վերջնաժամկետի հաջորդ օրը։ Տեղեկությունների համաձայն պաշտոնական արարողություն չի լինի հաջորդ շաբաթվա մեջ մանդատները ըստ ամենայնի խորհրդարան անցած 3 քաղաքական ուժերի լիազոր ներկայացուցիչներին կփոխանցվեն։ Հուլիսի 21-ին կենտրոնական ընտրական հանձնաժողովը նիստ կգումարի եւ այդ պայդրությամբ արդեն ըստ ինքնաբացարկների կհաստատի արձանագրությամբ ապագա 9-րդ գումարը խորհրդարանի առաջի կազմը։